Ողջույն բոլորիդ, հուսով եմ բոլորդ լավ եք։ Ես վերջապես ժամանակ հատկացրեցի իմ ամանորյա վլոգներին, բոլորը մոնտաժել եմ, մնում է արդեն հերթականությամբ իրեն տեղադրեմ ալիքում։ Հիմա եկել եմ դպրոց, երեխաների պայուսակները վեկալեմ, քանի որ բոլորը միասին դասերից հետո գնացել են կինոթատրոն ամանորյա ներկայացում նայելու։ Եվ ամենակարևոր Լուսինեի դասընկերուհու նվեր պետք է թողնեմ դասարանում։ Այս տարի որոշեցինք տանը չենք նշելու Լուսինեի ծնունդը և Նոր տարին, գնալու ենք քաղաքարյոլ տալիս մոտ, այդ իսկ պատճառով այսօր երեխաների վերջի օրն է, դասատուների հետ արդեն խոսել եմ, զգուշացրել եմ, որ երեխեքը էլ չեն գալու, որ անցած տարի երեխեքը գաղտնի Սանտա են խաղացել, այս տարի էլ են խաղալու, դրա համար որոշեցին նվերը նախօրոք գնեմ, բերեմ թողնեմ տոնածառի մոտ, հետո արդեն դասատուն Լուսինեի փոխարեն արդեն կտա իր ընկերուհուն։ Այդպես հիմա արագ երեխեքի պայուսակները վեկալեմ ու գնամ իրենց հետևից, քանի որ դասատուն գրեց, որ շուտով ներկայացումը կավարտվի։ Այստեղ դասատուն տեղյակ է, ասել եմ, որ տոնածառի տակ եմ թողնելու։ Լուսինեն իր պայուսակը ուրեմն իր հետ տարել է։ Մնում է Արամիկինը վեկալեմ։ Ոնց հասկացա։ Գնանք հիմա Արամիկի դասարան։ Всё. Всё. Մենք վերջել До свидания. Կեսերս ու մարդիկ մեքենայի մեջ ինձ են սպասում։ Կարևոր նվերը թողեցինք, վերջ։ Ոնց որ անցած տարի, այս տարի էլ են գաղտնի Սանտա խաղալու, այդպես կարևորը դա թողեցինք։ Լուսինե, արի։ Ես որ մտածի իրեն ցույց տամ, թե ինչ եմ գնել իր ընկերուհու համար։ Արի։ Мама, это для кого? Это для кого? Քուրիկների համար։ Նենուշիկի, Լուսինեի, Զեֆիրայի։ Մի քանի նվերներ Озոնից ենք պատվիրել։ Для кого? Լուսինեին։ Не, она не такая Դե ինքը մեծ է, ինքը քեզանից մեծ է։ Լուսինեն տալիս աղջիկն է։ Ովքեր որ չհասկացան, տալիս աղջիկ անունն է Լուսինե։ Այդպես, հիմա դա այս մեծ չափսերով է, դրա համար, արա, մի արա, այս մեծ չափսերով մտածեցի, որ մեծ է, Լուսինեն իրանցից մեծ է։ Եթե չեմ սխալվում, երեխան 14, 13 կամ 14 տարեկան է։ Եվ Озոնից և ամեն մեկին կոսմետիկա ենք պատվիրել։ Հիմա սպասում եմ, այսօր երեկոյան նոր գալու է, երեկ ենք պատվիրել, արագ ենք որոշում կայացրել, ճիշտն ասած, այդ նվերների հարցում։ Տատանվում ենք, այնտեղ գնենք, գումար տանք, թե ինչ։ Իհարկե, ովքեր որ իմ վիդեոն տեսեն, գիտեն, որ ես գումարի կողմնակից չեմ, ես նվերի կողմնակից եմ։ Դրա համար էլ, այն որ ասեցի, արի նվեր ընտրենք ու Озոնով պատվիրել ենք։ Հիմա երեկոյան կգա, եթե հարմար չլինի, կբացեմ, այնտեղ տեղում կհասկանամ, եթե դուրս չգա։ Գնանք խանութից արդեն կգնենք։ Այդ խանութը, որտեղ որ գնացինք, տեսականին այդքան էլ շատ չէ, բայց այս պայուսակներից են վաճառում, քանի որ Լուսեն մի անգամ գնացել է ծնունդ, շատ էր հավանել, մտածեցի երեխեքի դուրն էլ կգա։ Դրա համար ինչ որ հիմա մոդա է, այդ խանութում ասեցին, որ բավականին շատ է պահանջարկը, այնպես որ դրա համար էլ ասեցի կգնանք հատուկ այդ խանութ, մի քանի հատ պայուսակներ գնանք, չնայած որ Озոնում էլ ենք նայել պայուսակ, որ խանութներ չգնանք գանք, չէ, ասենց խանութներով շատ նման չգանք, պատվիրեցինք ու հասկացանք, որ մեզ շատ շտապ է պետք, բայց գալիս է մի քանի օր հետո, պետք է սպասել, բայց մենք դրա ժամանակը չունենք։ Միտիկան էլ այնց որ ինչ այդ պահին որ վաղվա պետք է գար, արագ դա ուղղակի պատվիրեցինք, բայց եթե գա, տեսնեմ դուրս չի գալ, գնանք, այստեղ Չալդրում մեծ ֆեյա կա, գնանք այդտեղ տեսականին ավելի շատ ինձ թվում է ինչ որ մի բան կընտրենք։ Այս տարի Լուսինեի տասնամյակն է, այդպես որոշեցինք, կամ պետք է, այդպես որ երկու տարբերակ ունենք, կամ մնում ենք այստեղ, անում ենք կաֆեն, հրավիրում ենք իր դասընկերներին, կամ գնում ենք արդեն Արիոլ, գնում ենք արդեն ամուսնուս քույրերի մոտ, այդպես, ու այդ երկու որոշումն էլ Լուսինեին ենք կանչել։ Ես ու ամուսինս, այն որ հաստատ, այն որ, չգիտես, ես ու ամուսինս մտածում ենք, որ Լուսինեն միանշանակ ընտրելու է այստեղ ու իր դասարանցիների հետ, այսպես Լուսինեն հարցրեցինք, ասենք, Լուսինեի որոշումից, այսպես ասած, Լուսինեի որն ուզի, նա էլ կանենք։ Ու այդպես Լուսնեին կանչեցինք, Լուսնեին հարցրեցինք ու ի զարմանս մեզ Լուսնեն ասեց, որ ուզում է գնանք այնտեղ քույր եղբայրների մոտ նշենք։ Անկեղծ ասած զարմացել ենք, մենք որ 99%, չէ, 100% համոզված ենք, որ Լուսնեն ընտրելու է իր դասընկերներին, այստեղ մնանք, կաֆեում անենք, խոսքով, բայց այդպես զարմացանք ամուսիններով, եւ որ իրար իրես ենք նայում, չենք պատկերացնում, այդ տարբերակը կընծի, բայց այո, տես, որ Լուսինեն ընտրեց իր քույր եղբայրներին։ Հիմա եւ շատերը կզարմանան, հիմա կասեն, հա ինչի ես զարմանում, քույր եղբայրներին ընտրեք, քան թե իր դասընկերներին, ինչի զարմացանք ու ինչի եմ այդպես ասում, որովհետեւ իրենք կապ չեն պահում, այսինքն չեն խոսում իրար հետ, ավետից ավետ են տեսնում, այն որ ծնունդներին, այն որ հեռախոսով զանգում շնորհավորում, այդպես ամանչելով բան, գալիս են բարև, ծնունդը շնորհավոր եւ վերջ։ Ու վերջ անգամ գնացել ենք երևի մոտավորապես 3 տարի առաջ են գնացել։ Պատճառն է նա, ինչի ենք զարմացել, որովհետև երբ կապ չկա, այն որ քույր եղբայր, այդպես որպես քույր եղբայր իրար հետ չեն շփվում, ինչ որ ջերմ հարաբերությունների մեջ չեն, դրա համար զարմացանք էլ, որ Լուսնեն իրանց ընտրեց, ջան։ Իշուն ուտելա քուրիկին ասա թող տա։ Կամ բան կամ բեր ես տամ։ Ես էլ եմ շատ ուրախ, որ այդ տարբերակն ա ընտրել։ Որ ես այս պայուսակի թերությունը հասկացա, հենց սրանք չեն թողնում, էս թողնում է։ Հիմա ապացույց։ Խնդրեմ, չգիտեմ, երևում է կադրից թե չէ։ Սպասի։ Շատ չի կարելի։ Սպասի։ Мам, я сам хочу загулять. Հեսա։ Գնացի սա բերեցի։ Շատ շատ անում, մի քանի անգամ սենց անեմ, ինչ կա չկա ուղղակի հելնի վրից։ Էս մեկը մասա թողնում։ Ես համ պատրաստվում ենք գնալուն, համենը ձեռքի հետ էլ մաքրություն եմ անում։ Ասեցի, որ վերջնական չի ենք որոշել, դե մեր մաքրությունս, որ իմանայի, որ գնալու ենք, մաքրությունս ավելի շուտ կսկսեի։ Այդքան դեռ վստահ չէինք, որ գնալու ենք, դե համար նոր եմ սկսել մաքրություն անել, բացի այդ էլ երեխեքը հիվանդ էին, այս երկու շաբաթ երեխեքը հիվանդ էին, տանն էին, նոր եմ թուղթ մեկալ է, դա էլ համ էլ պատճառը, որ էլի ես հաճախակի չեմ կարող վիդեոներ տեղադրեմ, որովհետև երկու շաբաթ երեխեքը տունն էին, ահա որ հիվանդ, հաստ, տաքությունը Լուսնեի մինչև հասնում էր 40 աստիճանի։ Լուսնենք շուտ լավացան, բայց Մարկը չէ, Մարկը այս երկու օր կլինի, որ էլ չի հազում, չի ջերմում, բայց մինչև այդ միշտ ջերմությունը միշտ 37-38։ Իսկ երեխես չկարողացան մասնակցի հանդեսին, հիմա պետք է այսօր նաև հիշեմ, դպրոցից որ գալիս ենք, դուռը փակել, իրենց այդ ծիխի կարելի ասել ժամն էր, դրա համար էլ չզանգեցի դասատուին, չմտա։ Երեկոյան հիշեմ, 5-ի կողմերը նաև գնամ մանկապարտեզ, որ Մարկիս այդ իր ձմեռ պապիկի այսպես ասած նվերը վեկալեմ, քաղցրավենիքը, այդպես տոպրակը պետք է գնամ դա էլ վեկալեմ, որովհետև վաղը արդեն էլ չեմ հասցնի, վաղը առավոտյան սպասելու ենք տալս գա իր ամուսնու հետ, այսինքն երկու տալը վաղը արդեն այստեղ են լինելու, գործեր ունեն այստեղ, իրենց գործերը կավարտեն ու կգան մեր տուն, 2 ժամվա ճամփա էլ արդեն մինչև մեր տուն, այդպես կգան ու միասին մեքենաներով արդեն երկու մեքենա այդպես կգնան ու իհարկե նաև պատճառն այն է, որ կեսարից էլ վեկալեն, կեսաս արդեն կնստի իրենց մեքենան, մի քանի որ մեր մեքենայում տեղ չի լինելու։ Իհարկե դեռ կեսարս իր համաձայնությունը հստակ չի տվել, տատանվում է, մեկ ուզում է գա, մեկ չի ուզում գա, այնպես որ աղջիկները կգան, իրեն կհամոզեն, առավոտյան սպասելու ենք, այդպես 10-ի, 11-ի կողմերը տալերս կգան ու եթե հոգնած չլինեն ճանապարհից, չուզենան հանգստանան, միանգամից կշարժվենք։ Եթե չէ, կհանգստանան, նոր հետո կշարժվենք այդպես։ Համար հիմա պետք է արագ սաղ այսօր գործերս վերջացնեմ, երեկոյան արդեն պատրաստ լինենք մենք։ Ճիշտ ասած, անցած տարի էլ էր մեր մտքում անցել, որ կլինի գնալ այնտեղ Տալենցս մեր նոր տարին անել և Լուսնեի ծնունդը, բայց Ասոն իր աշխատանքը շատ ուշ վերջացրեց ու խափանվեց մեր գնալը, բայց այս տարի ստացվում է գնանք, որտեղ ավելի հետաքրքիր կլինի, բացի այդ էլ քույր եղբայրների հետ կլինեն, որ շուտ գնանք գան, կապը արդեն հաճախակի կպահեն, այն որ իրար հետ որ չեն տեսնում, ինչքան էլ հեռախոսով այդպես առիթից առիթ խոսում են իրար հետ, բայց մեկը այն կապը չի ձևավորվում, ինչ որ իրար հետ տենալով, իրար հետ խաղալով, խոսալով, մի խոսքով, այն որ օնլայն ինչքան էլ ասենք, որ հիմա տեխնոլոգիայի դար է, օնլայն մարդիկ տեսազանգով իրար հետ խոսալ, բայց մեկ այդ կապը չի հաստատվի, ինչքան որ իսկական շփում է։ Ֆեն այսպես տեսազանգով մեկ է, որ ասում է, живой շփումը այլ է։ Սեղավորեցի։ Արի, տնամ մոտքը կյանքս կերավ։ Արի, ինչ ես ուզում ցույց տաս։ Հա։ Ինչ։ Ինչ։ Ինչ ես ուզում։ Ինչ։ Մի հատ իրես նայ, իրես դեմք։ Դեմք նայ։ Սա Նուտելլա է։ Ինչ ես ուզում, ասա։ Այսինքն, կամ պետք է կողքը նստեմ, կամ իր հետ մուլտֆիլմ նայեմ, այդ նստում հետը մուլտֆիլմ նայեմ։ Արի գնանք։ Չիստի չի, չիստի չի, լե ցույց տուր, որ չիստի է, չիստի է։ Արի գնանք լվացվենք, ես քեզ Ալիսան միացնեմ մուլտիկ նայեմ, մաման գնա գործի, հա։ Дай мне фотографию. Դու նկարես, մեր տնացակը հագեց ընկելու։ Ինչ են արել։ Ոնց պետք է տոնածառն էլ դզեմ, այսօր հա հիշեմ, տոնածառն էլ դզեմ, որ պետք ունե։ Տոնածառը դզեմ նորմալ վիճակում լինի։ Не хочу телефон. Որ մուլտիկն ես ուզում։ Мам, мне Алиса. Չէ, iPad չի կարելի քեզ, Ալիսան։ Դնենք։ Դնենք։ Что есть? Ինչ ես ուզում արեմ։ Պիցցա, մաման պիցցա է սարքել։ Мама, Հա։ это... Алиса, А продолжай. я в школе не ел. Չես կերել։ Который я... Չես կերել, տեսա պիցցա տաքացնեմ, մաման պիցցա է սարքել, Нет, տաքացնենք։ просто Ընդհանրապես չես կերել։ Վախի։ Я не хотел. Բա ուրիշները կերան։ Да. Իրանց վերացները։ Да. Դե գնա հիմա Я хочу пиццу. Դու ուզում ես պիցցա։ Քանի որ առաջի դասանի, բայց ինչն է ստե կամերաս փակում, հա։ Քանի որ առաջի դասանի երեխեքին հաց են տալիս առաջի դասից հետո, երկրորդ ժամ, այդ առաջի դասից հետո գնում են երեխեքը ստոլովի, հա, ինչ ա եղել։ Мама, помоги открыть. Բեր բացեմ։ Ու դասատուն խնդրել էր, որ հետները ինչ որ ուտելու մի բան դնենք, միս, բուլկի կամ ինչ որ մի բան, ով ինչ ուտում է երեխեքից, որ չորրորդ դասից հետո երեխեքը հաց ուտեն, նոր գնան։ Չորրորդ ժամից հետո արդեն պետք է գնային, հետ նոր տարվա բեմադրությունը նայեն, ժամը 1-ին էր սկսվելու։ Այդպես դասատուն ասել է, որ 4 դաս կանեն, դե երեխեքը կնստեն, ինչ որ մի բան կուտեն, ով ինչ իհարկե ցանկանում է տնից կբերի, կուտեն, նոր հետո կգնան, որ չսովածանան, որովհետև երեխեքը ժամը այդպես 9-ից ժամը 10-ի մոտեն են հաց ուտում, որ չսովածանան։ Հենա դարակը կա, դարակը բացի կա։ Ու այդպես Արամ ասում է չի կերել, ոչ մի բան էլ չի կերել, խնձոր է գդե, կոնֆետ, պեչենի, ոչ մի բան էլ չի կերել։ Պիցցան տաքացնեմ, Արամին տենամ ով ինչ ա ուզում, Մարկը պեչենի ուզեց, պեչենի տվեցինք, ես ա ջուր ելա, մի քանի րոպե հետո սա գոռալ է՝ մամա ջուր, ջուրն էլ հիմա տանեմ, որ չհասնի գոռա։ Մի արա, Արամիկ։ Արամի պիցցան է տամ, տենամ Լուսնեն էլ ինչ ա ուզում, ես գնամ գործերի։ Արա, մի կպիրան։ Երբ որ տան չլինում, այնքան հանգիստ եմ գործանում ու արագ ա ստացվում գործեր, բայց հեսա որ իրանք տանն են, 5-10 րոպե հետո երեխեքը սկսել են հերթով են, որ հերթականությամբ գոռալ, մեկի գալիս ես պահանջը կատարում ես, մեկի էլ մյուսն է գոռում, մեկի էլ հետո էլ մյուսը այդպես։ Դա համար հիմա հարցնեմ տնամ ով ինչ ուզում է արագ տամ, ու ես անցնեմ իմ գործը։ Ի դեպ, այս տոնը ավարտեն առանձին պիցցայի տեսահոլովակ եմ նկարելու, հենց միայն պիցցայի խմորի մասին, ինչպես պատրաստել պիցցայի խմոր, մի խոսքով ամեն մանրամասն ինչ եմ այդպես ասում, ես չէի նկատել։ Այսինքն ուշադրություն չէի դարձրել։ Ամեն շաբաթ ստատիստիկան ինձ ցույց է տալիս, այսինքն ինձ նամակ է գալիս, որ ես կարող եմ մտնել տեսնել, իմ որ վիդեոն են ավելի շատ նայել այդ շաբաթում։ Ու YouTube-ում ինչ են մանեկեն, այնպես գրել եմ Մելինե Սարգսյան կամ ու ինչ են կողքը գրել։ Ու պարզվեց, որ այս մեկ ամիս կլինի, ինձ փնտրում են պիցցա, ինչպես պատրաստել պիցցայի խմոր, ինչպես պատրաստել պիցցա եւ ժելե, եւ մեկու մեջ էլ երկու թե երեք տեղ էլ, ես այսպես որ մոնտաժելուց, ես այս վերևի հատվածում անպայման կթողնեմ, որ դուք էլ տեսնեք, ես ուշադրություն չէի դարձրել։ Եւ հավի թևիկները, եթե չեմ սխալվում, հա, հավի խրխրթան թևիկներ։ Մեկ ամիս կլինի, որ ավելի շատ այդ վիդեոներից են նայում։ Արամ, արի տա, Լուսինե, ուր ես։ Այդպես էս տոնը ավարտվի, առանձին տեսալովոկ անեմ, թե ինչպես եմ պիցցայի խմոր պատրաստում։ Ժելե երկու տարբերակ ունեմ, երկու տարբերակն էլ անպայման ցույց կտամ, երկուսն էլ հաջող տարբերակ են։ Խոսքով, այդ տոնը ավարտվեն, նոր կգնանք, կգանք, նոր այնտեղ դժվար ինձ մոտ դա ստացվի։ Ու այդպես ամեն անգամ սենց որ նամակ ա ինձ եկել, ուղղակի սենց բացել եմ, որ ուղղակի նամակը փակվի ու գնա ու ուշադրություն չեմ դարձրել։ Որովհետև այս վերջի անգամը սենց ժամանակ ունեմ, սենց հերթով սկսեցի նայել, նայել, այդ նամակը իհարկե փակվում գնում է, բայց ինքը այսպես ասած սախրանից մնում է։ Դու կարաս հետո էլ նայես։ Ու այդպես հերթով մտա նայեցի ու հասկացա, որ այս մեկ ամիս կլինի ինձ ման են գալիս, ինձ փնտրում են պիցցայի խմոր պատրաստելու ձև, ինչպես պատրաստել պիցցա։ Որ տոնոր հեռավարտեն, անպայման պիցցայի առանձին տեսահոլովակ կնկարեմ։ Один горбочек, хочу. Մայրիկ, հանգիստ կարաս ուտես։ Ну, пожалуйста, один горбочек. Չէ, ոչ մի пожалуйста, մայրիկ։ Չի ընդունվում։ Ան։ Գնա։ Это горчица. Это не горчица, это майонез, ма։ Ասա դու ինչ գիտես գարչիցան, որն այդ խոսքը որտուց ես լսել։ Горчица. Ես էս երեխուն միայն ուտելու եմ, չեմ դիմա, մեծ-մեծ, մեկ-մեկ այնպես է մեծ-մեծ խոսում, այնպիսի բառեր ա օգտագործում, օրինակ այդ գարչիցան որտեղ ա լսել, մենք ընդհանրապես չենք օգտագործում, տանը չունենք, չգիտեմ, իր մոտ չենք կերել, չենք գնել, իհարկե գնել ենք, դες չի, որ вообще չենք գնել, բայց ներկա դրությամբ չկա, ինքը այդ բառը որտուց ա լսել, ինքը գիտի, որ այդ կծու է։ Ես հիմա այստեղ վերևի հատվածում սենց երեխեքը սիրում են մայոնեզներ, այսպես լցել եմ, ինքը գիտի այդ գարչիցա է, ինքը գիտի ինչ է գարչիցան, որովհետև ինքը ասում է, փորձեմ, սենց փորձեմ, օստի է թե չէ, ասում է, կծու է թե չէ։ Իմ որտուց եմ այդ երեխան այդ բառը սովորել, որտեղ է, չգիտեմ, չգիտեմ, Աստված իմ, այս թվի երեխեքից։ Մեկ-մեկ կարելի է վախենալ այս թվի երեխեքից։ Որտեղից են այդ ինֆորմացիան վեկանում, ես էլ չգիտեմ։ Անկեղծ չգիտեմ։ Ու այնպիսի մուլտֆիլմեր անեն, որ դժվար է տեղ գարչիցը լինի, էլի, օրինակ, շինա չի պատրում, Չուդո-մաշինկա է հիմա նայում։Ին խոսքով այդպես։ Գնացինք, ասենից վեկալեցինք, ստուգեցինք հերթով, որ որ հավանեցինք, վեկալեցինք։ Այս գորիկին ենք վեկալել, պուճուրիկին, մոտավորապես 4 տարեկան է։ Լույսերով սա ենք ընտրել։ Այս մեքենա, այս Արամի նվերն է, ինքն է ընտրել։ Միս արդեն ասում էր այդ տանկի մասին։ Ինքը կրակելով է, դրա համար 14 ռուբլուս է, բայց իհարկե որ մենք կողքը լինենք, չենք թող ինչ որ վտանգավոր ինչ որ բաներ ջարդի։ Այս էսպես, այս Արամին են, այս մարկի հիմնա։ Մեքենայի մեջ են գտնում, ես պակետի մեջ ընկել էր մեքենան, ես դե չէի նկատել։ Վաղը կվեկալենք։ Տուս, կակտուս են երգող, ձայն հանող, կրկնող են, խաղալիքից ենք ընտրել մարկին։ Եվ սա։ Լույս, կաս տենաս։ Այ։ Այս։ Կաս տենանք։ Ստուգեցի, ոնց է, նորմալ է։ Հա, նույնն է։ Մտածում եմ, որ նույնից են վեկալել։ Իրենք քանի որ առանձին են մնում, մեկը երկու քույրիկներին, մեկն էլ ասում Можно это убрать? Չէ, ինչի իրենք ուբրեց կոնեն։ Нет, чтобы не мешало просто. Չէ, միշտ չեն, դի պակա դիցտե։ Ուղղակի ուզում, որ այս մեկը չենք բացի, որովհետև նույնն է։ Ժամ, Заберите. Ինչ է բանը կա։ Я покажу. Այստեղ ունենք, ինչ ունենք, Ժամ, А, это которое на лицо. Մանիկյուր, Вот там. Մանիկյուր, չբացես, ուղղակի տենց նայ։ Откуда? Մազակալներ փոքրիկ, գույնավոր, եղունգների համար, ոտի, Вот такие вот. Кисточка, Да. Кисточки. Էս Дальше սա նրա։ расческа. Երկու շրթներ, տարբեր գույների։ Помады. Вот такие вот. Ծին, Как там? Да. ծին։ Дальше. Եղունգների համար, հա։ Это Հա։ наклейки. Дальше что-то, я не знаю. Այլ իրենք։ Дальше, дальше, что дальше? Մոտ մամա։ Գինը ինչքան է։ Չեմ հիշում, 1000, 1200, 1300։ О, посмотрите. Դե սիրուն դասավորի։ Показываю? Հա։ Սիրուն դե դասավորի։ Դասավորի փոքր։ Հագուստները տեղավորեցի, մի քանի հագուստ ա մնացել, որ տեղավորեմ, մի քանիսն ա մնացել։ Դրանք էլ արդեն առավոտյան կտեղավորեմ և վերջ։ Հիմա սենց նստել եմ, համ էլ ընթացքում ուզում եմ հիշեմ էլ ինչ պակաս բաներ կա, որ պետք ա վեկալեմ։ Այս Լուսինեի թակն եմ ուզում նենց տեղավորեմ, նենց տեղ դնեմ, որ չկոտրվի։ Ծննդյան, այսպես ասած, թագով տորթ ենք պատրաստելու, ինձ թվում ա տեսած կլինեք, այդ թրենդային այդ վիդեոներից ոնց էլ չլինի, հաստատ տեսած կլինեք։ Այդ փայլ, փուչիկ և այլն այդպիսի բաներն արդեն այնտեղ, հենց այնտեղի խանութներում ա կգա, բայց ես շատ շուտվանից էի պատվիրել, քանի որ ավելի մատչելի ա։ Այստեղ խանութներում տեսա 900 ռուբլի, իսկ գալի, իսկ Կիտայից երեք, մոտավորապես 400 ռուբլի։ Տարբերությունը շատ-շատ մեծ է։ Սա այդ դրա համար այնտեղից պատվիրեցի։ 2 թե 3 օր առաջ է եկել։ Պես հիմա ուզում հասկանամ, ինձ տեղ դնեմ, որ չկոտրվի։ Ու մնում այս փոքրիկ արդեն, մնում այս փոքրիկ արդեն այս պայուսակի մեջ էլ անհրաժեշտ դեղեր վեկալեմ։ Ես միշտ երկար ճանապարհ գնալուց անպայման մի քանի առաջ օգնության այդ դեղահաբեր եմ վեկալում, ջերմիջեցնող, ջերմաչափ, այդպիսի ինչ-որ հազի, քթի դեղ, այդպես մի քանի դեղահաբ եմ հետս վեկալում, մնում ա դա անեմ։ Երեխեքին պարկացնեմ, ես էլ պարկեմ, վաղը թարմ ուժերով կմիանամ։ Կրկին անգամ ողջույն ձեզ, մեզ մոտ հաջորդ օրն է։ Տալս արդեն եկել է, գնացինք, միս գնացինք, գնացինք ո՞ն է, ես ուղղակի ավտոյի մեջ եմ նստել։ Իմ արդեն ինձ համարում է իր ավտոյից հարթ, այսպես ասած։ Մի քանի անգամ տենց եղել, արի գնանք, ասում եմ, միս գնենք, սոկ և այլն։ Ես նստում եմ մեքենայի մեջ, մեքենան միացած այսպես թողնում, ասում եմ, որ չմտցես, տաքացի, ասում եմ, որ չասես, վրես էկոնոմիա ես անում։ Այդպես գնաց միս ամեն ինչը գնեց, հյութել գնի ու գնանք տուն, տեսնենք, կարողանանք համոզենք, ճանապարհի, երկար ճանապարհ են եկել, համոզենք, գոնե այս գիշեր այստեղ անցկացնեն, քնեն, հանգստանան, որ առավոտյան շարժվենք, բայց քանի որ ամուսինը ասում է, պետք է առավոտ շուտ արդեն գործի պետք է գնա, դրա համար չի ուզում մնա, տեսնենք հիմա կկարողանանք համոզենք, թե չէ։ Այդպես գնանք տեսնենք, կամ այսօր կշարժվենք, կամ արդեն առավոտ շուտ, այսինքն լուսաբացին, 3-ի կողմերը, 2-3-ի կողմերը, այդպես, որ ցերեկը գոնե այնտեղ լինենք։ Այսպես։ Մեր ամեն ինչ արդեն պատրաստել է, մնում է հասկանանք, մնում ենք, թե չէ։ Չէ, լիքը համարյա 10 ժամ ունենք գնալու։ Մարկս ամբողջ գիշեր չքնեց։ Նենց ա ես էլ կողմ էի, չքնացնեցի, ասեցի ոչինչ, թող քնի, թող չքնի, մուլտֆիլմ նայեց, ասեցի ավելի լավ ճանապարհին հանգիստ կքնի։ Մի պահ արթնացավ, հետո նորից քնավ։ Սենց ավելի հանգիստ ա ամուսին։ Արթնացավ, թողնեց։ Oh my God, սենց արթնացավ։ Քնի, քնի գանձես։ 10 ժամ։ Երեկ մի փոքր մտցում էր, պատճառը։ Մի քանի ժամ հետո պատճառը այսօր որ հասկացանք, որ սա դեղ եմ ուզում, որ շատ չոր է։ Բայց ջերմություն ինչ որ մի հատ հաս, ոչ բան չունեմ, ուղղակի մի փոքր մտցեցի, տարօրինակ էր, թե ինչի եմ մտցում։ Մի քանի ժամ հետո սենց դուրս տվեց։ Мама, а как они 2 часа к нам наехали? Снимай, снимай, снимай. Фоткай. Делай, делай. Мама, делай. Անում եմ էն էլ, անել ոնց ա։ Всё, всё. И у меня тоже. Ամեն մեկին տարբեր է։ Ну, я пока что... Չուպաչուպսներ են բացում տատիկի տված։ Վերջացրեցինք, հիմա գյուղից գնում ենք արդեն քաղաք, մյուս տալս արդեն քաղաքում է մնում։ Այս գյուղով ման եկանք, գյուղով ման եկանք, տատիս տուն մտանք, այստեղ նաև ամուսնուս տատին այստեղ մնում, իր մաման։ Մտանք տուն, տով, հոց կերանք, ման եկանք, հիմա արդեն գնում ենք քաղաք։ Мама, открой сыпучку. Տատն իրանց մեծ չուպաչուպսներ ա տվել, հետ որ բացում են։ Դեռ 2.5 ժամ էլ ճանապարհն են գնալու։ Գյուղից քաղաք քնը։ Мама, мама. Посмотрите, что у меня упало. Я сейчас буду... лапка как... Վայ, սիրում եմ, սաղ դեպին։